Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ана Аманайце, че, еге? Բարեցես, ընդհանուր ջուրեմ, բարեցես։ Շնորհակալ եմ։ Այստեղից անթադ մենք փոչեր էինք անում, որ այտեսեք մեզ անթադ ասում են՝ գնացեք, սա արեք, էս արեք, այն արեք, պայքարեք եւ այլն եւ այլն։ Ինձ էլ ասում են, երբեմն շատ խիստ ես խոսում մեր օտարության մեջ ապրող Սփյուռքում ապրող հայրենակիցների հետ, ասելով որ դուք բավականին մեծ ներդրում եք ունեցել որ Հայաստանում իրականում ա թուրքական հեղափոխություն, իսկ դուք պարտավոր եք հիմա քառակի ջանք երանտ էներգիա դնել, որպեսզի մենք վերադարձնենք մեր հայրենիքը։ Եվ կոչ էի անում, որ այսպեսի կոչեր, երբ որ դուք անում եք, դուք էլ եկեք եւ ձեր մասնակցությունը բերեք, որտեղ վաղը դուք չեք ունենա միտեղ որ գնալ։ Ի պատիվ պարոն Մարկարյանի, ինքը հիմա այստեղ է, ես պարոն Մարկարյանին պատահաբար այսպես տեսա հրապարակում, շատ ակտիվ ելույթներ է ունենում, շնորհակալություն պարոն Մարկարյան, շնորհակալ եմ պարակա, ես եմ դեպքը չի, որ մեկը մյուսի պիտի շնորհակալությունն ասի, որտեղ այս բոլորիս կգրեմ, պարտականություն է, այո, սա պարտականություն է, ինչ հանգրվանի ենք եկել, ինչ կետում ենք, ինչպես է գնահատում շարժումը, ինչ ուղղությամբ է գնում, ինչ առաջարկներ ունեք եւ ինչու պիտի մասնակցել, ինչպես է իրեն պահում ոստիկանություն, ես այսպես հարցերը տվեցի, որ հետո ձեզ չխանգարեմ եւ նաեւ իշխանությունը ինչ վիճակի մեջ է, այսպիսի կոչեր, բռնություններ սա վախի դրսևորում է թե հոգեվարքի։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Իհարկե ես չեմ եղել նրանցից, ովքեր ասենք 2018 թվականին ոգևորված են եղել հեղափոխությամբ։ Կոնե խղճից մոտ հանգիստ եմ, որ առաջի օրվանից պայքարել եմ այդ իշխանապողության հետ, քանի որ գիտեի վերջը որտեղ է հանգեցնելու, բայց այո, կային մարդիկ, ովքեր ժամանակին հենց կլենդերի ասենք քաղաքապետարանի շենքի դիմաց պարում էին, նրանցից մեկ մասը այսօր շատ շուտ զգացին այսինքն իրենց թույլ տված սխալը եւ փորձեցին միշտ որ կերպով ստուգել իրենց սխալը։ Այսօր եթե մենք հանրահավաք ենք ունենում նրանց որոշ մասը կանգնած է մեր կողքին եւ ակտիվ մասնակցում են այս պայքարին Նիկոլ Փաշտյանի դեմ, բայց այդ դժբախտավոր ոմանք երկան, որ դեռ ցավոք սրտի հավատում են Նիկոլ Փաշտյանի խոսքերին կամ խոստումներին, որ տալիս է եւ սկսեց սատարում են իրեն։ Հիմնականում կարծում եմ յուրաքանչյուր հայի պարտականությունն է այս պահին լինել այստեղ։ Իհարկե բնականաբար գալ ամբողջ շրջանում այստեղ մնալը գուցե հնարավոր չլինի, վերջապես մենք այլ երկրում ենք ապրում, այնտեղ ունենք մեր աշխատանքը, մեր դժվարությունները, բայց կարծում եմ յուրաքանչյուր հայ գոնե իր խղճի մոտ հանգիստնելու համար պարտավոր է ինչ-որ փուլում գալ, մասնակցել այս պայքարին, լինել այստեղ։ Քանի որ այսօր հարցը միայն կարծում եմ Հայաստանի քաղաքացիների հարցը չի, հարցը ամբողջ հայ ժողովրդի հարցն է, քանի որ սեղանի վրա դրված է մեր հայրենիքի անվտանգության խնդիրը, Արցախի անվտանգության խնդիրը, եւ երբ մենք խոսում ենք Հայաստանի մասին, հայրենիքի մասին, այս հայրենիքը միայն է սահմանների մեջ սահմանված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պատկանող այդ իմաստը չի, հասկացությունը չի, շատ ավելի լայն իմաստ են գրկում, եւ այդ հայրենիքը յուրաքանչյուր նաեւ Սփյուռքահայի հայրենիքն է։ Ու եթե այդ հայրենիքը վտանգված է, յուրաքանչյուր Սփյուռքահայի նաեւ պարտականությունն իր մասնակցությունը բերել այդ պայքարին։ Ես գիտեմ, առաջի օրվանից եւ այս շարժումը ձևավորվեց, շատերն են եկել մասնակցել տարբեր հանգրվաններում, ներկա են եղել այս պայքարին։ Հիմա այս փուլում ես եմ, վստահ եմ, որ երբ ես այլևս չկանամ մնապետ պարտավոր կնեմ վերադառնալ, ուրիշները կգան այստեղ լինելու հավարակում որպես Սփյուռքի ներկայացուցիչներ, հենց այս պահին էլ իմ ընկերներից շատերը այստեղ են եկել են մասնակցելու։ Այս շարժումը ես կարծում եմ կարևոր շարժում է ուչամ, եթե ուզենանք նայենք, բավական բան է փոխել հակառակ այն տպավորությամբ, որ շատերը փորձում են ստեղծել, որ արդյունք չի տվել, ասենք 40-50 օր է փողոցում եք դա Նիկոլ Փաշինյանի իշխանության ղեկին է, նման տպավորություն փորձ է կատարվում ստեղծել, անշուշտ 100%-ով չի աջողել, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնավարել, բայց անարդար կլինի, եթե ասենք, որ որևիցե ձեռքբերում չի ունեցել, իսկ կարծում եմ ձեռքբերումները մեծ են եղել, այն որ Նիկոլ Փաշինյանը այսօր կրկին պարտավորվում է մի քանի շերտ ոստիկանության թիկունքում պահկվել դուրս գալու համար, իր անվտանգության հետ կապված դուրս խնդիրներ ունի, խորհրդարանում չկա անդիմություն, որը նստած դինի, առողջ մտնոլոր չկա խորհրդարանում օրենսդրության կապակցությամբ, այլ ամեն որոշումներ, որ այս փուլում ընդունվում են արդեն ազգային ժողովում, մեկ կուսակցության որոշումներ են, սրանք բոլորը ոչ լեգիտիմության խնդիրը առաջացնում, որոնք բոլորը հենց այս շարժման արդյունքում է ձևավորվել, այսինքն եթե ուզենանք ամբողջության մեջ նայենք, ունեցել է որոշակի արդյունքներ, որը դրական է, եւ եթե պահպանվի, շարունակվի, բնականաբար արդյունք կտա, բայց այն որ պիտի թափ հաղորդել շարժմանը, կարծում եմ դա փաստ է եւ պետք է բոլորս ուրեմն դրակապակցությամբ աշխատանք տանենք։ Երկու խնդիր կա, ես կարծում եմ պետք է նկատի առնենք, ուրեմն լեգիտիմության հարցն է Նիկոլ Փաշինյանի, որ այս փուլում ուրեմն մենք դրա մասին խոսում ենք, պայքարը տարվում է հիմնականում այն, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ իշխանություն ունի հակառակ այն բանին, որ ինքն է ներկայացնում։
Այդ պայքարը երկու ուրեմն բաժին ունի, մեկը ներքին հարցն, այսինքն ներքին լեգիտիմության հարցն է Նիկոլ Փաշինյանի իր իշխանությանը, որ հիմնականում ես կարծում եմ այսօրվա շարժումը ավելի շատ կենտրոնացած այդ բաժնի վրա, այսինքն ներքին լեգիտիմությունն է թիրախտարցել ցույցերի միջոցով, ազգային ժողովում տարբեր քայլեր ձեռնարկելու միջոցով։ Բայց մի խոշոր բաց, որ մենք այսօր ունենք, ես կարծում եմ իր միջազգային լեգիտիմությունը նաև հարցականի տակ տանելու հարցն է, այդ բաժնում մենք ունենք կարծում եմ լուրջ բաց եւ թերություն, որ աշխատանք չի տարվել, կարծում եմ այդ բաժնում ենք պետք է նաև սկսենք աշխատանք տանել։ Այսինքն միջազգային բոլոր կարուսներին դիտել։ Այո, գիտեք, ցավոք սրտի սխալ։ Քաղաքանտարկյալների հարցն է, այո, այո։ Տարբեր իմ կարիերը, տարբեր բաժինների մասին խոսել, բայց հիմնականում, եթե նայեք արտասահմանյան դրամատիկոսները, ընդհանրացներ սկսել, փորձելու հասկանալ, թե ինչ դավաճանական բան է տեղի ունեցել պատերազմի ժամանակ։ Այո։ Ես ուղղակի դրան վերադառնալ, հարցը խնդիրն է, որ ցավոք սա այս շարժումը սխալ կերպ է ներկայացվում դրսում, դրսի աշխարհում։ Օրինակ, մի քանի օր առաջ Open Democracy կայքում հոդված կար անգլերենով, ճակետների մեջ դրված էր միլիոնատերերի հեղափոխություն։ Այդ անվանտապ է ներկայացնում անգլերենով միջազգային հանրությանը։ Իհարկե, Open Democracy Սորոսի փողերով սնվող արդեն կառույցը հասկանալի է, բայց ցավոք սրտի նաև հակառակ կողմում կա, այսինքն իրանական լրատվամիջոցներին երբ հետևում եմ, այնտեղ նաև որոշ շրջանակների կողմից փորձ է կատարվում այս շարժումը նախկինների կողմից ձևավորված շարժում ներկայացնել, որը փորձում է նախկիներին կրկին իշխանություն բերել։ Ես ինչ գիտեմ, Նիկոլ Փաշտանը կոռուպցիայի դեմ պայքարում է, իրեն կորցում են իրենց հարստությունը պահել ժողովրդին Հայաստանի փողոց։ Նման սխալ տպավորություններ փորձ է կատարում ստեղծել, բայց պիտի շփման մեջ մտնել միջազգային հանրության հետ եւ բացատրել այս շարժման էությունը, որ հիմնականում այստեղ դրված է Արցախի հարցը, հիմնականում դրված է Հայաստանի անվտանգության հարցը, եւ մասնակիցները ոչ թե նախկիններն են, այլ սովորական հասարակ քաղաքացիներ, որոնք մտահոգվելուց կայքել են, մասնակցել են, կանգնած են, ամեն երեկոյան գայս են հարավակել, մասնակցում քայլերտի են մասնակցում։ Այս բացատրությունը պետք է ներկայացվի միջազգային հանրությանը։ Կարծում եմ մեծ աշխատանք է, ես մի քանի անգամ առաջարկել եմ, հույսով եմ, որ իրականություն կդառնա։ Մենք օրինակ դիմադրության շարժումը Մամունի ասուլիս ունեցել է ներքին լսարանի համար, մի քանի անգամ բացատրել են այս նպատակները, բայց ինչու ասուլիս չի եղել, ասենք միջազգային լրատվամիջոցներին։ Ես կարծում եմ դա պետք է անպայման կատարվի եւ նրանց սեփականությունը դառնա, նրանց բացատրվի, որ այս շարժումը ինչ է իրենից ներկայացնում իրականության մեջ, ինչն է ժողովրդին բերել փողոց, ինչն է այս մարդկանց հավաքել իրար շուրջ, ովքեր են մասնակցում այս շարժմանը։ Հիմա այո, կարող է պատահել նախկին իշխանության մի քանի ներկայացուցիչներ լինեն, բայց նաև կան մարդիկ, ովքեր նախկիններ չեն եղել, նախկին իշխանությանը ոչ մի առանջություն չունեն, անկախ մարդիկ են եկել են մտահոգությունից ելնելով կանգնած են հրապարակում։ Այդ բացատրությունը պետք է տրվի։ Օրինակ, եմ Լիտվայի նախագահան գալիս է, մենք գնում ենք, օրինակ նամակ ենք ներկայացնում իրեն, կամ փողոցը փորձում ենք փակել, օրինակ դիմավորման հանդիսության ժամ դերսում լոզունգներ ենք վանկարկում, բայց մինչ այդ այդ մարդը պիտի տեղեկացված լինի, որ այս շարժումը ինչ է իրենից ներկայացնում, որ փողոց է փակվում, իրեն նամակ է տալիս։ Կամ օրինակ առաջիկա շաբաթ հայտարարվեց, որ ասիկ այս շաբաթ պատվիրակություններ են գալու, հավանաբար էլի նույն գործընթացը նրանց կապացուցիչամբ իրականացվելու է, բայց այդ մարդկանց հետ մինչ այդ պետք է աշխատանք կատարվի, բացատրվի, որ եթե այս շարժումը գալիս է քեզ դիում են նամակ է տալիս, իրենից ի՞նչ է ներկայացում, սա նախկիները չէ, որ քեզ նամակ են տվել, սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են մտահոգված, ովքեր հավատացած են, որ Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմություն որևէ փաստաթուղթ ստորագրելու, չունի իրավունք որևէ կամ լիազորություն որևէ տարածք հանձնելու, որևէ զիջումի գնալու, ասենք Հայաստանի անվտանգության կամ տարածքային ամբողջականության հաշվին։ Սրանք այն բացերն են, որ գոյություն ունի այս շարժման մեջ։ Ես կարծում եմ պետք է այդ զուգահեռ աշխատանք տանել, եւ ես կարծում եմ մենք անպայման կհաջողենք, թեև հրապարակում մենք խոսում օրինակ, եթե մենք նայում ենք, այո, գուցե ասենք 100 հազարներով մարդ չի դուրս եկել փողոց, բայց հիմնականում ունենի եղել են օրինակ 30-40 հազար մարդ է դուրս եկել։ Այո, բայց բնական է եղել, բայց մի քիչ եթե արդար լինելով մի քիչ գնանք, այսպես հիշողությունը թարմացնելու համար նայենք, ասենք 2018 թվականի իշխանապողության օրերի տեսագրությունները, մինչև ասենք ապրիլի 23-ը, երբ ասենք Սերսակյանը հրաժարական տվեց, քանի օկով է Նիկոլ Փաշինյանը փողոց փակում, 6-7% փողոց էին փակում, եւ այնպեսի տպավորություններ, որ հիմա կարծում են, ասենք ամբողջ ժողովուրդը եկել ժանով փողոց փակել, հիմա օրինակ դիմադրության շարժման ծաղրում են, որ դու քանի օկով փողոց եք փակում, ինքդ էլ իրենք շատ ավելի սակավատիվ էին այդ օրինի։ Կամ սկզնական շրջանում հարավակները, որ ինքն անում էր, քայլում էր փողոցում, քանի մարդ էր իրեն սատարում։ Ես ուղիղ նայում էի եթերով, ասենք արտասահմանում, տեսնում էի շատ, ասենք խանութներ փակում էին դռները, թույլ չէին տալիս ներս մտնի ինքը, մինչև ապրիլի 23-ը, իհարկե նրանից հետո արդեն բնականաբար շատ բան փոխվեց։ Հետո որ սակավաթիվ, ասենք թիվը գուցե այդքան էլ կարևոր ազդակ չի, ինչքան քո վշականությունը, շարունակականությունը, որ այս աշխատանքի մեջ ունես։
Ես ուզում եմ մի բան կրկին այստեղ ձեր եթերից էլ ասեմ, օրինակ համար հենց այդ թվի հարցը, որ իրենք առաջ են բերում, բացի այն հարցը, որ իշխանապողության ժամանակ 2018 թվականի այդքան կրկին 100 հազարներով մարդիկ փողոց չեն եղել, Նիկոլ Փաշինյանին հաջողել է մի խատ ագրեսիվ մարդկանց բերել եւ իշխանապողություն անել։ Բայց իշխանապողության համար այդքան էլ մեծ թվի դու կարիք չունես, այսինքն միջազգային ուսումնասիրություններն են ցույց տալիս, BBC-ն ուսումնասիրություն էր արել 2 տարի առաջ, մի քանի քաղաքական քաղաքագետների ուսումնասիրություն է, վերջին 16 տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում թիվը, 353 նմանատիպ շարժումների դեպքում ուսումնասիրություն են արել, որոշները հաջողության են հասել, որոշները չհաջողության չեն հասել, ու եկել էին մեկ շատ հստակ եզրակացության, որ եթե հասարակության, բնակչության եւ որևէ երկրի ակտիվ բնակչության 3.5% ընդամենը գա փողոց եւ 4-5 օր մնա փողոցում տուն չգնա, ամենալեգիտիմ իշխանությունը հանձնվում է եւ չի կարող իշխանությունը պահել տարբեր պատճառներով, ասենք տնտեսությունն անտամալույց լինում, վերջապես երթևեկությունն ախանգարում, տարբեր հանգամանքներ, եթե գնաք, ուրեմն կա 3.5% օրենք են ասում։ Այսինքն դու այդքան մարդ, իմ Հայաստանի դեպքում հավանաբար մեզ պետք է ասեն մի 60-70 հազար մարդ փողոցում պահել, շարունակաբար 5-6 օր եւ տուն չուղարկել, եւ այս իշխանությունը չի կարողանա դիմանալ։ Եվ մեզ գուցե ավելի շատ քչթվով է հնարավոր լինի դա անել, որտեղ վերջնական կան Արցախում կրած պարտության հարցը, ներքին տարբեր խնդիրներ կան։ Շատ ավելի փոքր թվով է հնարավոր անել, բայց պետք է շարունակականություն ունենալ։ Օրինակ ինձ համար անհասկանալի էր, ինչու 3 հարավակ չեղա, օրինակ իրաքյոր ինչու պիտի գնա տուն հանգստանալու, եթե պայքարա, պայքարի մեջ ինք հանգստանալ, այսինքն պիտի այդ շարունակականությունը պահպանվի։ Ժողովուրդն է զգալու, որ դու վճռականություն ունես այդ աշխատանքի մեջ, կամք ունես, գնում ես մինչև վեր, որպեսզի ինքն էլ գա կանգնի հրապարակում։ Հասկանում եմ, որ դժվար է շարունակ շապատներով մարդկանց փողոցը պահել, բայց ինչքան ձգես, ավելի կդժվարանա խնդիրը։ Վերջնաշխատ դու չես կարող ամիսներով մարդկանց բերես փողոց, ուղարկի ասեք 2 շաբթի առավոտյան էլի վերադարձեք պայքարի։ Միտեղ կմտնես փակուղի եւ ամեն ինչը կձախողի։ Հետո որ ես կարծեմ զուգահեռ աշխատանքներ պետք է լինի միջազգային եւ ներքին առումով, եւ ես վստահ եմ, որ մենք հաջող ենք, եթե կանանք զուգահեռ աշխատանք տանել, անգամ հենց այսքան թվով մարդ, որ եթե փողոց դուրս է գալիս այսօր։ Այսօրվա իշխանությունը ուժեղ է, թե թուլացած է, ինչով է թուլացած, եթե Նրանք շատ բարձր է թուլացած են, այսինքն այդ ամբողջ իրենց վախերը, որ կան հունիսի 3-ի այդ միջադեպը, որ տեղի ունեցավ, շատ անիմաստ մի բան էր, այսինքն ժողովուրդը, ես եղել եմ եւ 2 օր առաջվա Բախում, որ եղավ ոստիկանության հետ, ես մոտավորապես հենց առաջի շարքերում եմ, երբ ասացին գնում ենք դիմասի փողոցով, գնանք դեպի ազգային ժողով, ես էլ շատերի հետ թեքվեցի քայլելով գնալ դեպի ազգային ժողով, այսինքն հեռանում ենք առանձնատների մոտից, խնդիրը ամբողջությամբ փակվում էր, բայց ինձ համար պարզ չէ, ինչու պիտի հունիսի 3-ին ոստիկանները փակեին, այդ ճանապարհ չթողնեին, մենք գնայինք, իսկ հունիսի 4-ին նույն ճանապարհով կարելի էր քայլեր տանել։ Սա խոսում է իրենց վախերի մասին, մտահոգությունների մասին, որ խոսում են ինչ-որ կերպով ինչքան շուտ ձերբազատվել այս շարժումից։ Հենց այս նկարները, որ դուք այստեղ փակցել եք հաղվանդարկյանները, սա ուղղակիորեն այն իշխանությունն է, նման նման այսպես գործիքների դիմելով փորձում ինք իրա պահել, որ ուժը թույլացած է, եթե ուժը իշխանությունը չի վախենա անդիմությունից, թույլ կտա խոսեն, թույլ կտա, եթե դու սկսում ես կոպիտ միջոցների դիմել, եթե խոսքի ազատությունն է սահմանափակվում, քրական գործեր ես կարում անդիմադիրների վրա տարբեր պատրվակներով, դա արդեն խոսում է քո թուլությանից։ Շատ լավ։ Եվ նաև այսպես են ասում, որ ասում ենք անդիմությունը այդպես կոչելով սխալ է, որտեղ սա անդիմության պայքար չի։ Սա իրականում են, չգիտեմ, սա եւ ազատագրական է, եւ հայ ժողովրդին է, եւ երբ որ ասում ենք անդիմության, մի տեսակ պայքարը շարժումը փոքրացնում ենք եւ ներառում ենք։ Դառնում է քաղաքական իշխանության ձգտելու համար։ Իհարկե, ես չեմ էլ բարի, գիտեք, ես միտը կարող չեմ հասկանում, եթե ասպես իշխանության համար չես ձգտում, այսինքն ինչ։ Բայց ինչու ոչ։ Ես էլ հենց այդպես ուզում ասել։ Դու եթե աշխարհ, եթե ուզում ես հայրենիք փրկես, ուզ երկիր փրկես, պիտի ունենաս իշխանություն, առանց իշխանություն ունենալ ինչ հայրենիք փրկել։ Ես կարծում եմ մի տեսակ ինքներս դեռ քաշվում ենք, մի տեսակ տրվում ենք փողոցում մեզ տելադրվող օրակարգից, ասենք եթե փողոց այդպես ուզում ենք անդած համակերպում ենք փողոցի հետ։ Նիկոլի, այո, Նիկոլն է փոխանցում իր կեղ թեյքերի միջոցով դա։ Միտք է ձևավորում եւ հետո մենք սկսում ենք խաղալ հենց այն դաշտում, որ իրենք են մեզ համար ձևավորում, բայց ես կարծում եմ ինչու ոչ, այո, այս իշխանությունը վերջից մեկը պիտի գա իշխանության, չէ՞, Նիկոլ Փաշյանը գնաց ինչ լինելու։ Այդ աթորը թափուր չի մնալու։ Ժողովուրդը չի մանում հետո ինչ է, ասիկան հիմա ասում են կառավարությունը, այդ կառավարությունը տունանա ղեկավար, չէ՞։ Վերջապես միտեղ պիտի դուրս գալ եւ անկեղծանալ ժողովրդի հետ։ Այո, կարող են որոշները թողնել, լքեն գնան,
Բայց մի որոշներ կմիանան քո շարժմանը, եթե հստակություն լինի մի քիչ կա շարժման մեջ եւ անկեղծ լինի ժողովրդը։ Իշխանություն հակառակ դեպքում այդ ծրագրերը ինչպես են իրականացնելու։ Բնական է այո, հարցակ ասել, այո, մեր պայքարը որ բռնդենք եւ իշխանությունը վերցնենք եւ թշնամու կասեցնենք։ Այլ ճանապարհ գոյություն չունի։ Չկա, դու չես կարող այնիկ փրկել, եթե չունես իշխանություն, շատ հստակ։ Ինչու է հատկապես այս մարդկանց թիրախավորը։ Եթեք նայելով նկարներին շատ պարզ, ասենքա մեկը յուրաքանչյուր փուլում իրենց վարկագծով, իրենց հայտարարություններով, իրենց հարցազրույցներով, բնականաբար ինչ-որ վտանգ են ստեղծել այս իշխանությունների համար, բացահայտում են կատարել իրենց համարձակությամբ, իրենց անկեղծությամբ, եւ շատ պարզ է նրանց թիրախավորելով փորձում են ինչ-որ կերպով վախի սարսափի մտոլոր տարածել մյուս ընդդիմադիրների մոտ, որ ահա տեսեք ճակատագիրը նաեւ կարող է ձեզ սպասվել։ Ինձ համար օրինակ Արմեն Գրիգորյանի օրինակը շատ հետաքրքիր է, քիչ առաջ դուք խոսում եք, ես լսում եմ այստեղ։ Այն հարցազրույցը, որ ձեր ասած ակումբում է եղել, եւ այդ հիմա վրա ես տեսամ ԱԱՑ-ն, ուրեմն տեսագրություն, որ հրապարակել էր այդ հոդվածը, դա մոտավորապես, եթե չեմ սխալվում, 2021 թվականի մարտ, ապրիլ, մայիսների, ապրիլ, մարտ կամ ապրիլին արված հարցազրույց, ես հիշում եմ այն թվականին եմ լսել։ Մեկ տարի անցել է, 10 ամսից ավել, հա։ Հիմա օրինակի համար հիմա ատելության խոս, այսպես ասած քարոզ անելու հոդվածով գործ է այդպես կարվել Արմեն Գրիգորյանի վրա, գնացել են 13 ամիս անց առաջ վերադարձել են իբրական գործ են արուցել։ Ինչու ասենք մի 10 տարի ավելի հետ չգնալ Նիկոլ Փաշինյանի 2008 թվականի Ղարաբաղցիներից մաքրեն քաղաք հայտարարության վրա գործ արուցել։ Նույն հոդվածը 2006 թվականին, եթե չեմ սխալվում, ընդունվել, 2008 թվականին այդ հոդվածը գործել է, այսինքն քրական այդ հոդվածը, որով գործ են արուցել, գոյություն ունեցել 2008 թվականին։ Այդ հոդվածով Նիկոլ Փաշինյանին կատարության քարոզ է արել 2008-ին, իրա ձայնը կա, ամբողջ փաստագրը կա։ Ինչու չգնալ հետ, եթե իսկապես դա է խնդիրը, պիտի գնալ այդտեղից սկսել, չէ՞, եթե կատարության քարոզ է, քարոզ է, ինչ է տարբերում 3 է կատարվել, թե 6-7 տարի առաջ է կատարվել։ Ասում եմ, ուզում եմ վերադառնալ Գրգին Ձեռասատի, որ սա իրենց վախերի մասին է։ Երկրի ռեգինա նստել եւ ինչ վտանգ ու սարսափ է կարող է բերել եւ բերել էպիսի հայտարարություն անում, որտե՞ ինչ կարող է դա բերել։ Ինչ է հետաքրքրում, ինչ է տիրում ԱՄՆ-ում, Սփյուռքում, համայնքում, ինչ տրամադրություն է, տրամադրությունների փոփոխություն է կա թե ոչ, ինչու ակտիվ չեն։ Ինչ հանգարում։ Քիչ չի ասել ակտիվ չենք, հենց այնպես որ այստեղ բնականաբար չի կարելի ասել հասարակությունը միատար, այսինքն բոլորը գալիս են դիմադրության շարժմանը մասնակցում են, կա այսինքն հարավակների մասնակցող մի խումբ, որ մի շարունակ այս է մասնակցում հարավակներին, կա դեռ չկողնորոշված մի հսկա հասարակություն, որը բնականաբար Նիկոլ Փաշյանին չի պաշտպանում, բայց նաև դեռ չի կողնորոշվել ինչ պետք է անի, անտարբեր է, այսպես ասեմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում, չի մասնակցում, նույն իրավիճակը նաև այնտեղ, եւ կա մի փոքր այսպես ագրեսիվ համայնք, գլխավորապես ֆեյքեր, որոնք պաշտպանում են Նիկոլ Փաշյանին, փորձում են, ես թիվը արդեն փոքր, փոքր են, այո, փորձում են, բայց իրենց մեծամասնություն ցույց տալ, որտեղ փորձում են այս ֆեյքերի միջոցով ամենտեղ ներկայություն ունենալ, կարող եք անուններով այդպես տեսնել կամ իշել ովքեր են հիմնականում։ Հիմնականում դա է, բայց վերջին շրջանում, այո, միշտ որ շրջան անտարբերություն կար, բայց վերջին, ասենք մեկ ամսվան դիմադրության շարժում այստեղ սկսվելուն զուգահեռ, մեկ նաև այնտեղ սկսել ենք շարժում, 3 հարավակներ ենք ունեցել, հակառակ մեր ակնկալիքներին բավական մարդ է եղել, ասենք ինքներ չեն կարծում, որ այդպես սկսեն ժողովուրդը գալ, եթե համատում եք նախկին հարավակների հետ, բազմաթիվ ժողովուրդը, քանի հարյուրով ժողովուրդը արդեն մասնակցում, ի վես կարծում եմ այդ շարժում, եթե շարունակվի, նաև այնտեղ ժողովուրդը սկսում է կամաց-կամաց հասկանալ, կողմնորոշվել եւ իմանալ իրականապես իրավիճակը ինչպես է եւ իր մասնակցությունը ինչ է։ Մի շատ կարեւոր հանգամանք կա ժողովրդի մեկ մեծ մասը հիասթափություն է ապրում, հուսալեկության խնդիր կա այնտեղ։ Ես 2013-ին եմ գնացել Միացյալ Նահանգներ, այսինքն Իրանից փոխադրվել եմ այնտեղ, ոչ մոտավորապես արդեն 9 տարի է։ 2014 թվականի ապրիլի առաջին ապրիլ ամիսներ, որ ես Միացյալ Նահանգներում էի, ապրիլի 1-ից զարմացավ, տեսա միանգամից մեր այդ գլենդելում, որ մենք ապրում ենք, ամ շրջակա քաղաքներում հայկան ավտոներ, որ ունեն ժողովուրդը, սկսեց հայկան Հայաստանի դրոշակներ, Արցախի դրոշակներ, հայկան գրություններով ապակիներին բաներ էին գրել ցեղասպանության մասին, շապիկները, որ յետասարդներ ակնում էին, հայկական գրություններ ունեին։ Մի ժամացում ասում դեր ապրիլի 24-ը չի եղել, 24 օր կա, ասան որ ապրիլ ամիսը ընդհանրապես այսպես է, ոգևորություն կա, այստեղ սկսում են ապրելան։ Եվ մինչև պատերազմը այդպես էր, այսինքն ամեն տարի դուք ապրիլ ամսին կտեսնեք բոլոր մեքենաների վրա Հայաստանի դրոշակները պարզված էին, այդպեսի մտնոլորտը լիովին տարբեր էր այդ ամսվա ընթացքում։ Պատերազմի շրջանում բոլորը միասին 44 օր շարունակ փողոցումն էին, պայքարում էին հանուն Արցախի մի արված կերպով, նույն մտնոլորտը, որ այսինքն ապրիլ ամիսներին կար այդ 44 օրվա ընթացքում կար։ Բայց նոյեմբերի 9-ից հետո այս ժողովուրդը միանգամից ես սկսեց հիասթափություն ապրել, հուսալեկություն ապրել։
Ու ես ձեզ հավատացնում եմ վերջին երկու տարվա ընթացքում, այսինքն 2021 թվականի եւ այս տարվա ապրիլին, որ ես այնտեղ եմ ելել, կարելի էր մատներով հաշվել այն մեքենաների տիպը, որոնց վրա դուք Հայաստանի դրոշակը տեսնեք, կամ Արցախի դրոշակը տեսեք. Այսինքն մի տեսակ մարդիկ իրենց հետ կարծես սկսել են խնդիր ճարևելով, եթե ես այսքան պայքարում էի անուն ինչի, եթե պիտի այսքան հեշտ ամեն ինչը հանձնվեր, ու վերջում ես պարտություն կրեի, գուցե ամոթի զգացումը, գուցե հիասթափության զգացումը. Հիմա մեր ամբողջ աշխատանքը նա ժողովրդին հասկացնել, որ այս պարտությունը իր պարտությունը չի, Նիկոլ Փաշինյանի պարտությունն է, որ ինքը չպետք է իրան պարտված զգա, իր արժանապատվությունը պիտի ինքը փորձի վերականգնել, հարավակների մասնակցելով, օգնելով, որ այս իշխանությանը հեռացնենք։ Այդ ամբողջ աշխատանքը մենք փորձում ենք այնտեղ տանել, հուսով ենք, որ կհաջողվի, բնականաբար ձախով խանգարողներ կան, աշխատանքը խանգարում են, բայց ես կարծում եմ Սփյուռքում մենք շատ ավելի հաջող աշխատանք ենք ունեցել, հատկապես օրինակ Սփյուռքի գլխավոր հանձնակատարի այցերի հետ կապակցությամբ, վստահեղյակ եք, վերջին այցը Իրան, չէ, Զարեսինանյանի, օրինակ ինքը պետք է գնար մայիսին, այցեր պետք է ունենար Լիբան, Սիրիա, հետո Լիբանան, հետո Իրան, հրամանագիրը Նիկոլ Փաշյանը ստորագրել էր, էլ կառավարության այդ էլեկտրոնային համակարգում կա հրամանագիրը, ուրեմն Սիրիա եւ Լիբանան երբ գնաց, շատ լավ դիմավորում չստացավ այնտեղ, համայնքային հանդիպումներ չկարողացավ ունենալ, որոշակի փոքր խմբերի հետ հանդիպեց, մի երկու հատ առաջնորդ միանի են շատ փոքր թիվով հանդիպեցին, ու Իրանից շատ հստակ ուղեր ստացավ, որ չես դիմավորվելու, ազգային իշխանությունը քեզ չի ընդունելու, եւ կերի կրկին փոքր խմբի հետ ես գնալու, եւ շատ լուր առաջ հետաձգեցին այդ այցը, եւ հետո էլ մոռացան ընդհանրապես նման այս ծրագրվածը եղել, եւ մինչեւ այսօր էլ չի գնացել, ու հիմա հայտնվել է Միացյալ Նահանգներում, էլի կրկին առանց հայտարարության, առանց նախապես, եթե Նիկոլ Փաշտան նախապես այդ հրամանագիրը ստորագրում էր, հրապարակվում էր գործողման այդ նույն կայքի մեջ, հիմա չկա հրամանագիրը, միանգամից իր Facebook-յան էջի մեջ գրում է, որ ինքը ես արդեն արևելյան ափում երկու հատ հանդիպում եմ ունեցել, հիմա առաջ չկա, որ ինքն էլ պիտի գնա Լոս Անջելես։ Գիտեք, սա խոսում է իրենց վախի մասին, այսինքն նույնիսկ Սփյուռքի հիմա գլխավոր հանձնակատարը վախենում է իր այցերի մասին տեղեկացնի, քանի որ գիտի այդ համայնքներում չի դիմավորվելու, հավանաբար հայտնվելու է մեկ իրավիճակում, որ ինչպես Իրանի դեպքում պարտավոր է լինելու իր այցը բեկանել, ու շատ ամոթալի է լինելու, այսինքն միշտացակ իրա տեղաշարժը Սփյուռքում, հիմա այսինքն Սփյուռքի ձևավորված այս շարժման ընթացքում կասեցվել է, թեև ասում եմ մեկ այնտեղ փոքրատիվ ենք, բայց այդ փոքր թվով, եթե էֆեկտիվ աշխատանք ես ստանում քարոշական առումով, շարունակաբար ներկա ես, կարողանում ես մեծ աշխատանք անել, աշխատանքն էլ հետա, որ ինքը հիմա Միացյալ Նահանգները գաղտնի է գալիս, լուր է գալիս, որ մեկը չհասկանա նախապես, չկարողանան ինչ-որ բան ծրագրեն կամ իր այցը կանխեն։ Ես գիտեմ նույնը նաև պետք է ասեմ։ Ինչո՞ւ է ինչ-որ բան անել համար։ Մակունցն էլ ոչ, այսինքն Լոս Անջելես մի անգամ է, եթե չեմ սխալվում, եկել է, բայց ոչ մի համանգային հանդիպում չի ունեցել։ Դե գիտեք, ամենամեծ համայնքը հայաստանցիների գտնվում է Լոս Անջելեսում։ Եվ բնականաբար ինքը շատ մեծ անելիքներ կունենար, այսինքն պիտի ընդհանրապես կարգ այդպես է, որ գալիս էին, հանդիպումներ էր լինում, հանդիպումներ էր կազմակերպվում, եթե չսխալվում, մի անգամ իրան հրավիրել են Լոս Անջելես, վերջին մի քանի ամիս առաջ էր, մի շատ փոքր հանդիպում կազմակերպել է, բայց համայնքային հանդիպում չի եղել, բնականաբար անախորժ անակնկալներից խուսափելու համար, լուր գալիս են, լուր գնում են, հեռու մնալու համար այդպես սկանդալներից։ Շատ լավ, նորից կան գլխավոր թեմային։ Ահա դուք նաև այսպես անթակույց աջակցում պաշտպանում եք երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, ինչու՞։ Բացատրությունը չէ, պլյուս երկար կարող եմ բացատրել, բայց ես տարբեր շրջաններում եմ եղել Հայաստանում, եղել եմ նախկան Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, եղել եմ նրանից հետո, եւ տեսել եմ փոփոխությունը, որ տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի նախագահության շրջանում։ Եվ դա ինձ համար հասկանալի է, վերջնաշխով, եթե տեսել եմ կառուցում, եթե տեսել եմ շինարարություն, եթե տեսել եմ ինչ-որ փոփոխություն այս երկրի մեջ, դա ինձ ինչ-որ բան է հուշում, հուշում է մասին, որ այդ պարտ ահել նախագահ Քոչարյանին, ինչ-որ բան կատարելու, ինչ-որ փոփոխություն մտցնելու համար։ Նաև միջազգային կապեր, գիտեք, այսօր խոսում են օրինակ այն տարբեր անուններ են շոշափում, որպես դիմադրության շարժման, այսպես ապագա կառավարության գուցե ղեկավար, ռեյտինգը ումինն է բարձ, նա պետք է լինի, ումինը ժողովուրդը սիրում, նա պետք է լինի, բայց մի քանի կարևոր հանգամանքներ կա, որ մենք շատ կարևոր փուլ ունենք սրանից հետո, ասենք իշխանապողությունից հետո, եւ դա բանակցությունների փուլն է, ասենք Ալիևի հետ, Ադրբեջանի հետ, եւ մենք ունենք կարիք ունենք մեկի, որ մենք ուրիշ լծակ չունենք բանակցությունների սեղանի մեջ, ոչ տարածք ունենք, որ կարող ենք դրա շուրջ, ասենք սակարկենք, տարածք տանք դուք մեզի, ոչինչ չունենք, մեր միակ բանը հոգեբանորեն դիմացի կողմի վրա ազդելն է, եւ այդ հոգեբանական գործոնը միայն այս պահին գտնվում է
ասենք նախագահ Ռոբերտ Քոչյանի կամ գուցե նախագահ Սերժ Սարգսյանի ձեռքում։ Այսինքն պիտի այդ հասկանալ վերջին աշխո, եթե դու մեկին ուղարկում ես Ալիևի դեպաս բանակցության, այդ մարդ պիտի մեկը, որ Ալիևը իրանից լավ ուժեր ունի, որպեսզի դուր դրանով կարողանաս իր վրա հոգեբանական ազդեցություն բանացնես բանակցության սեղանի վրա։ Եվ ամբողջ այս վերջի շրջանի, եթե Ալիևը անընդհատ թիրախ է դարձնում, ասենք նախկին նախագահներին, շատ պարզ խոսում է իր վախերի մասին, որ ունի նախկին նախագահների վերադարձից եւ բանակցության սեղանին իր դիմացն ստելուց, որտեղ հիմա Նիկոլ Փաշինյանը չի համարձակվում նայել իր աշխերի մեջ, ինքը ժամանակին չէր համարձակվում նայել նրանց աշխերի մեջ։ Եվ մտահոգ է, որ նույն իրավիճակը կրկին ստեղծվելու է իր համար հոգեբանորեն բանակցության սեղանի վրա։ Եվ այս ամբողջը նկատի առնելով է, որ ես կարծում եմ, մենք եթե ինչ-որ փուլում գուցե չսիրենք, գուցե ինչ-որ խնդիրներ ունենանք, բայց այնուամենայնիվ երկրի ճակատագիրը պարտավոր ենք վստահել մարդկանց, ովքեր ունեն երկիր այս վիճակից դուրս բերելու փորձառություն, ժամանակին մեկ անգամ արել են սա, նախագահ Քոչյանի դեպքում դա տեղի ունեցել իրականության մեջ, եւ մենք դրա արդյունքը տեսել ենք, եւ չպետք է ապիկար լինենք եւ երախտամոռ լինենք այդ ամեն ինչի համար, որ կատարվել է դեպքում, եւ գոնե ինչ-որ ժամանակի համար վստահենք, որպեսզի կանանք այս վիճակից դուրս գանք, իսկ այս վիճակից դուրս գալու համար, երբ որ իրավիճակը բնականոն դարձավ, հետո կարելի է նստել խոսել ինչ կարելի անել ապագայի համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրներ, մեր սփյուռքից եկած մեր հայրենակիցը, շնորհակալ եմ շատ, պարոն Մարգարյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, եւ նաեւ ինչ-որ իմաստով ոչ որ մյուսները ձեզ ման եւ ակտիվ լինեն եւ մասնակցեն այս պայքարին, այս շարժման եւ ավելինեն Հայաստանում ապրող իրենց հայրենակիցների կողքը, որտեղ հայրենիքը մեկն է եւ դուք ոչ մեկի առասնակ մարդը ով է առանց հայրենիք։ Այո, ես կոչ եմ ուզում ուղղակի սյուրքի ընկերներին, ովքեր լսում են, եթե ժամանակ ունեն, իսկապես կոնե մեկ շաբաթով, երկու շաբաթով գան մասնակցեն այս փուլում, ամեն մեկ հոգու ներկայությունը այստեղ ինքը արժեք է ներկայացնում, հատկապես Սպյուռքից եկող մարդու ներկայությունը խորհրդանշական իմաստ ունի, այսինքն մենք բոլոր Սպյուռքն ենք ներկայացնում մի տեսակ, եւ այն սխալ թեզը, որ Սպյուռքը ինչ անելիք ունի այստեղ, Սպյուռքը շատ անելիք ունի այստեղ, այս հայրենիքը բոլորինս է, Արցախի հողի վրա Մոնտեների արյունն է թափված, եւ Մոնտեին մասն շատ ուրիշների, ովքեր Սպյուռքից են եկել այդ հողը ազատագրել, ու այս իշխանությունները այդ ազատագրված հողը թողել են թշնամուն, հետեպաբար մենք անելիք ունենք, մենք այս հողը մասնակից ենք եղել այդ հողերի ազատագրմանը եւ պահպանությանը, այդ հողերուն շինարարությանը մենք մեր ներդրած գումարներով մասնակից ենք եղել, ճանապարհներ են կառուցվել Սպյուռքի փողերով, դպրոցները վերականգնվել, ես ինքս եմ մասնակցել մի քանի սահման, այսպես հերակա գյուղերուն դպրոցների վերաբացմանը, որ ասենք Սպյուռքի փողերով էր կառուցվել, հիմա դրանք բոլորը մնացել են թշնամուն, հետեպաբար ես նաեւ ունեմ իմ իրավունք պահանջելու այդ ամենի համար, պահանջատեր լինելու այսօրվա իշխանություններից, եւ նաեւ կարծում եմ Սպյուռքում ապրող յուրաքանչյուր անհատ պարտականություն ունի գալ եւ մասնակցել այս պայքարում, լինել այստեղ, օրինակ երեք տեսակ Նիկոլ Փաշտյանը գնացել էր գինու փառատոնին մասնակցում։ Մի տեսակ երեկոյան այդպեսի մտնոլոց ստեղծեց, որ այդտեսակ այդքան հարավակ է կանում։ Ես էլ մի քիչ վատը զգացի, որ տեսա մինք այդպես պտտում է այդտեղ, բայց վերջնաշով դա իմ կամքից մեջ որովհետև բան խախտում չի առաջացնում, ես որ երեկոյան գնալու եմ հարավակի մասնակցել, իմ պայքարը շարունակելու եմ եւ վստահ եմ, որ արդյունքի է հանգելու, քանի որ ժողովրդի մեջ տեսնեմ կամք, վճակամություն, եւ ուզեմ ասել, որ իսկապես բոլորդ վստահեք, որ այս շարժումը արդյունքի է հասնելու եւ մի չի վերջանալու, այսինքն մինչև արդյունքի հասնելը շարունակվելու է։ Մենք այլ ճանապարհ չունենք, որովհետև չէ, ուրիշ ճանապարհ չունենք, գիտեք, կա կամ Նիկոլով Հայաստան, կամ առանց Նիկոլի, կամ չլինի Հայաստան։ Այո, Նիկոլով Հայաստան չի լինելու, առանց Նիկոլովա, եթե մենք հայրենիք ենք ունենալու, կարող ենք հաջորդ տարի գալ վայելել Հայաստանի բարեկները։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ռոբերտ Մարգարյանը, շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Մնացեք մեզ հետ։ Մենք քիչ ընդմիջումից հետո կես ժամից նորից կլինենք, որ եթերում խնդրում եմ սպասել, մենք դեռ եթերում ենք, մեկ րոպե։